Sari tari depkeris tasna utoran zarpakalvaz yev kalanavorvats khagakatsineri chshgrit tive chi hiraparakvum. Es anoroshutyan mech karogh en martik durs mnal, voronts iravakan pashpanutyunne entharapes antesvi yev martik arants pashpan haytumen vostikanutyunerum yev ինչու չէ նաև բռնության ենթարկվեն։ Փաստաբան Նիկոլայ Բաղդասարյանը հիշեցնում է, Սասնածեռի խմբի հանձնվելուց առաջ ազգային անվտանգության ծառայությունը թերթիկ էր հրապարակել, ըստ որի զենքերը վայր դնելու և հանձնվելու դեպքում ապստամները հնարավորություն ունեն ազատվել քրեական պատասխանատվությունից։ Կուզենք հասկանանք ինչու ժամանակին, երբ որ հայտարարություններ տարածվում, որ ԱԱՑ-ի կողմից, որ քրեական օրենսգրքից ինչ հոդվածի համաձայն 2019 հոդված եւ 18 հոդվածի համապատասխան 4-րդ մասերով նախատեսված է խրախուսման մոտ, ինչու այս մասին հիմա չի ասվում, այսինքն ինչու են այդ մարդիկ մարդկանց նկատմամբ քրեական հետապնդումը չի դադարեցվում։ Սեդա Սաֆարյանն էլ մտավախություն ունի, որ հարուցված քրեական գործերի ընթացքի վրա կարող է ազդել Սերժ Սարգսյանի օգոստոսի 1-ի ելույթը, որտեղ նա խոսել էր ահաբեկչության անընդունելության մասին։ Մեր նախագահի արտահայտած յուրաքանչյուր միտք մի բան է լավել։ Նախաքննական մարմինները, որպեսզի ասենք ավելի շոյ են մեր նախագահին, կարողանում են քրեական գործով դարձնել այդ մարդկանց մեղադրանքի ծավալում էական նշանակություն ունեցող հանգամանք։ Փաստաբանի խոսքով հուլիսի 29-ին Սարի թաղում ոստիկանական գործողությունների ժամանակ ինքը տեսել է ահաբեկչություն հիշեցնող դրվագներ, սակայն ոչ ցուցարարների մասնակցությամբ։ Այդ ընթացքը զուգորդվել է ոստիկանների կողմից և զենքի կիրառմամբ և հրկիզումներով և տուրու դմփոցներով։ Հուլիսի 29-ին իրավապահները հատուկ միջոցներ քաղաքացիների դեմ կիրառել են խախտելով օրենքը։ Ըստ Նիկոլայ Բաղդասարյանի ապօրինի հրաման արձակող բարձրաստիճան ոստիկանների պատժին հասնելու համար պետք է ներգրավել միջազգային կազմակերպություններին։ Բոլորս պետք է պահանջատել լինենք, որպեսզի առաջինը այս բոլոր խախտումները արձանագրելու համար հրավիրվի միջազգային կազմակերպություններ, ինչպես արել Ժմիկի դեպքում, մարտի 1-ի դեպքերը հիշում եք, չէ՞։ Հիմա մեր կարևորագույն խնդիրը այս տարբեր արդեն նամակներ եմ ուղարկել, տարբեր գրություններ եմ գրել, բայց դա պետք է բոլորս անենք։ Ի դեպ, հուլիսի 29-ին Սարի թաղում ոստիկանությունը կիրառել է թվով 56 լուսաձայնային նռնակ, որոնց մեծ մասը բեկորային։ Այդ մասին նշվում է Իրազե քաղաքացիների միավորում հասարակական կազմակերպության պահանջով ոստիկանության տրամադրած տեղեկանքում։ Այդ օրը հիվանդանոցում է հայտնվել 60 քաղաքացի տարբեր ծանրության այրվածքներով, կոտրվածքներով և բեկորային վնասվածքներով։